դատապարտյալների ձերքի աշխատանքներն են։ Դուք որպես մասնակետ ինչպես եք գնահատում իրենց ձերքի աշխատանքները։ Շատ առնվազն տղաներ կան։ Տղաներ կային, որ հարաբես կարող չգիտեն ինչա, բայց հիմա կարելի ասել պատրաստի նկարիչ խեցեգործներ են։ Մենք պատրաստի նկարիչ ենք, կարելի ասել, որ դուրս գան հուսան կարողանան այս հմտություններ ձեռք բերել, իրենք դար մասնակետ դառնալ եւ վաստակել, որովհետեւ հասակի կարողանալ վաստակել, դառնալ դիպլոմից արվեստագետներ բավականին մեծ անուն Դավիթ ունի, որ Խաչատրյան Դավիթ։ Մի արտակա կրեատիվ մտածող բան հենց էլ իր գործերն է, որ շատ հնար։ Սա իր գործերն է։ Եվ սա ինչի՞ց է պատրաստված։ Թրծակա բաշրան, եւ թրծակա։ Պատմություն ունի։ Շանակություն, կոմինացիա, բաղջան։ Մի խոսքով որպես դասախոս քանի բալ եք տալիս։ 50,000։ 50,000 կա։ Իսկ ես լրի լրի, հա, մենք համայն մասնակցենք, մենք ուղղակի բացակրում ենք քիչ դարձ։ Մենք արտասահմանցիներով էինք, ես շատ աղանդավոր տղաներ էին ազատվեցին գնացին։ Մեկն ազատվեց, մեկն արգենտինացին տեղափոխվեց Արգենտինա։ Հիմա սա իրենց ձեռքի գործն է Մինա Սավետիսյանի։ Այո։ Հա։ Հա, այդ նա դուք օթափոխություն էս եք ինչ հավորա մեր մոտ։ Հա։ Օթափոխություն։ Սա բդի օթափոխություն էլի։ Հա, ոքե մերում եք, շոփուտ մերում եք։ Տղաներ գալիս են ջուրը բրանային դնում։ Քեզ մնացածը դոմա։ Նա լավ մինասը քեզ դուրս տալու։ Այսքան օթափոխությունը պետք է էլի։ Այո, իհարկե։ Բացի դեպքում մոտոր սաունան, շենք այդ խնդիրը ունի, շենք արդեն ունի։ Ասեն Փարաջանովի նուրնա։ Հա, ցայն է ձերնա։ Հա, չի բացվում։ Դեպում արժա տեսակ, եթե մենք դեկորատիվ կիրառական արվեստի որոշ տարատեսակները դասավանդում։ Դեպում արժա դեպում արժա։ Հա, Սա կրյանա հուսով են կոթափոխության հարցը կրյայի քայլերով չի լուծվի, այլ Մակարովի գյուլի նման գոնե լուծվի։ Կոթափոխության հարցը լուծվի էլի։ Հիմա այս բոլորը դուք ձեր ձեռքի աշխատանքն է, ինչով եք սարքե։ Այս մատերիալներից ենք սարքում։ Արեստական քարեր ա։ Իսկ այդ մատերիալը ով ա, որտեղից եք ճարում։ Դատապարտյալների աջակցման հիմնադրամի հետ պայմանագիր ունենք, իրանց հետ ենք աշխատում։ Հիմնադրամը մեզի օգնում ա, սարքում ենք, ուղարկում ենք, իրանց խանութ ունեն, այդտեղ վաճառում են։ Իսկ հիմա ասենք այս մեկը քանի օրվա աշխատանք ա, քանի ժամվա։ Այս երկու հատը իրար հետ 3 օր ունեմ սարքում։ Իսկ ասենք սա ինչ է նշանակում, սա ինչ է նշանակում, սա ինչ է նշանակում։ Այս ցանկ ուղակի սիրունությունը, ասի դեպ խաչն է, Հիսուս ուրեմն, ասի ուլոն է, այս էլ փոքր խաչեր է։ Այս կտրտում ենք, այսպես հատիկներ ենք սարքում։ Այս մեծ մատերիալները կտրտում ենք, այսպես հատիկներ ենք սարքում տոմատովի վրա։ Կլորացնում ենք, զբաղվում ենք էլ կարանքի։ Իսկ նախկինում սենց բաներով չեք զբաղվել, չէ՞։ Չէ, կարանքի մեջ եմ սովորել։ Ինչքան ժամանակ է։ 12 տարի, համարյա 6 ամիս նստած եմ։ Իսկ երբ եք ազատվում։ 2 տարի 4 ամիս հետո։ Բայց շատ ես նստել, չեն կարա թողան։ Չէ։ Ժամանակից մյուս տարի ա վաղաժամկետից վախտել։ Հույս ունեք, որ գոնե։ Հա, ոչ չունեմ։ Կաբինետներում նստած չինովնիկները բանը փոխվի, քիչ են, ազատ են, հիմա ագին փոխվել, ազատում են մարդկանց, պրովացիոն համակարգ աշխատում է, ազատում են մարդկանց, ոչ չէ, ժամկետը գալիս է, որ իրա նորմալ է, դրսևոր են, ազատում են, դուրս պետք չունենանք։ Տնեցոնց ուղարկել եք ձեր ձեռքի աշխատանքը։ Առաջին տնեցիկին ուղարկել եմ։
այս վատը որ ինտերնետ չունեն, էլի չեն կարող սայ պատմել։ Այդ է վատը, հե։ Եսի, ես կարող հայրազուգականում եմ, ես այդ որ չոր եսի։ Ատա պարտանների են շատ է սիրում, ոտնը մի կարը։ Եսի հայրազուգականն է, չէ։ Ես էլ այրան ձերքի գործը։ Ես էլ երեխեքը, որ գալիս են, ստեղ են հանդիպում էլի։ Սխալի տեղ է դրա սոց բավ են։ Վերջի նկարը միատ նկարը գիտարը։ Արմավիր կկը, չէ, հա։ Ես այվ ոնց մացա։ Կյասա սաղ հեկյատների հերոստերը կան։ Այսի սկայպով իրանք Սկայպը նախատեսված այդ դատապարտների համար, որոս տեսակները տարածքային հարումով հեռու են, ոտում կան ընդհանրապես Հայաստանում չէ։ Հան, հասկացա։ Արտասահմանցի բարդողների արդյունքում կալանավորները երկու անգամ 20 րոպե